հանդիպելու առարկա։ Ես ասեմ, որ իմ համար չափազանց տրամաբանական են հնչել այս օրերին հնչող կարծիքները, որ այն ընտանիքները, ովքեր ունեն այսօր ժամկետային զինծառայողներ զինված ուժերում, երևի թե պետք է չվճարեն այս գումարը։ Ես անձամբ հետամուտ եմ լինելու այս ուղումը մտցնելու նախագծի մեջ, որովհետև շատ տրամաբանական և շատ ճիշտ առաջարկ է։ Ես լսել եմ և ինքս էլ կարծում եմ, որ այն ընտանիքները, որոնք ունեն ընտանիքում հաշմանդամ կամ զոհված, նրանք պետք է ակնհայտորեն ազատվեն այս պարտադիր վճարի վճարումից, որովհետև դա և պիտակավորել մյուսին կամ մեղադրել մյուսին։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովի պատգամավորները շատ լավ հասկանում են, որ առաջարկելով այս օրենքի նախագիծը չէի կարող ունենալ որևէ շահադիտական կամ միավորներ կուտակելու, այսպես ասած, ձգտում, որովհետև այս օրենքի շահառու հասկանալի պատճառներով որևէ մեկը իրան չի ուզում պատկերացնել, և դա շատ բնական է։ Բայց այս օրենքով վճար կատարողը յուրաքանչյուրս ենք, հետևաբար շատ հասկանալի է, որ որպես առաջի նախագիծ, որ ես բերում եմ ազգային ժողով որպես պաշտպանության նախարար, չեմ փնտրել սրա մեջ որևէ քաղաքական դիվիդենտներ կամ միավորներ։ Փնտրել եմ սրա մեջ շատ պարզ հարցի պատասխան. արդյոք մենք շարունակելու ենք վճարել այն, ինչ մեր բյուջեն այսօր կարող է թույլ տա իրան, թե մենք փորձելու ենք նոր քաղաքականություն ներկայացնել այս հարցում։ Մենք ունենք տարիների ընթացքում հայրենիքի համար զոհված, կյանք տված, հաշմանդամություն ձեռք բերած բազմաթիվ տասնյակ հազարավոր քաղաքացիներ։ Եթե մենք փորձեինք մշակել մի քաղաքականություն, որը թույլ կտար բյուջետային եղած միջոցների հաշվին անդրադարձ կատարել բոլորին, մենք կանեինք շատ պոպուլիստական մի քայլ ընդառաջ առաջիկա խորհրդանական ընտրություններին։ Բայց օբյեկտիվորեն այսօր բյուջեի հնարավորությունները դա թույլ չեն տալիս։ Եվ ես գիտեմ բոլոր այն կարծիքները, որ այն բոլոր գումարները, որոնք ոմանց կարծիքով թալանված, ոմանց կարծիքով ոչ արդյունավետ օգտագործված, ոմանց կարծիքով էլ իրանց պատկերացմամբ հնարավորինս արդյունավետ օգտագործած, պետք է հետ բերել, և դա կարող է ստեղծել մի հսկայական դաշտ հետագա աշխատանքի համար։ Ուզում եմ շատ ազնիվ և բաց ձեզ ասել, որ միայն ուրախ և կոմ կլնեմ, եթե ազգային ժողովի պատգամավորներից յուրաքանչյուրը, ինչպես նաև պետական կառավարման համակարգում դրա համար ավելի ուղիղ պատասխանատվություն ունեցող համապատասխան մարմինները հետամուտ լինեն և անուն-անուն թվարկեն բոլոր նրանց, ովքեր փորձել են հատկապես պաշտպանական բյուջեի հաշվին կառուցել իրենց ընտանիքների կամ օջախների ենթադրյալ երջանկությունը։ Խորապես վստահ եմ, որ դա ուղղակի անհնար է, և ոչ միայն իրավական, այլ նաև բարոյական և բազմաթիվ այլ պատճառներով։ Բայց եթե այդպիսիք կան, նրանք իհարկե պետք է պատժվեն, և այդպիսի գումարները իհարկե պետք է վերադարձվեն։ Բայց նրանք պետք է վերադարձվեն ոչ թե կոնկրետ մի ծրագրի տակ, այլ պետք է վերադարձվեն, ինչպես կարգն է պետական բյուջե, կատարվի պետական բյուջեի նոր պլանավորում, ազգային ժողովը հաստատի այդ բյուջեն, և մենք գնանք առաջ։